66 թվականից աշխատել եմ մինչև վերջ։ Մինչև վերջ աշխատել եմ կոնդենսատորները։ Բայց ասենք փոխվել եմ երկու ցեխ։ Հա, երկու ցեխում փոխվել։ Իսկ կոնդենսատորներին էլ կոնտորբեր աշխատանքներ։ Իսկ ես այդ պոդրաստիա, մեջ մի քանի գործողություն կատարվել է։ Իսկ գործողությունը տարբեր գործողությունները աշխատել եմ գործողությունների վրա։ Բայց ամենավերջում արդեն աշխատել եմ իրան պոպրավկային գործում։ Այդ պոպրավկին բիրանը հագելու զալիպկին լցվում էր, այդ զալիպկից հետո ես ճյուղերի վրեն հագնում էր նենց ֆիբրի նման բարակ մոտերյալ էր։ Էդի հագցին մինչե էդի ուղիղ նստի իրա բիրանի վրա, որ ասենք անցք չլներ, վրակ չլներ։ Սրա մեջ է կով պալգա, կով թուղթ, հետո էլեկտրալիտ, էդ էլ էս նյութ էր, որ էդ թուղթը թրչվում էր էլեկտրալիտի մեջ, փաթաթում էր պալգին, որ ասենք վրակ չլնի։ Սկզբում օրեր է մեր գործողությունն է, որ հետո փոխեր եմ գործած։ Մի քիչ էլեկտրալիտը ձեռներից վրեն ուզում էր, թունավոր նյութ էր, փոխել եմ էլ եմ պոպրավկին, ինչ է վերջ աշխատել եմ պոպրավկի վրա։ Սիրով էիք գնում գործի։ Հետ սիրով։ Դե մի երիտասարդի ինք աշխատանքը լավ էր, գումարն ստանում ինք, բերում ինք աշխատում ինք, մեր սիրով աշխատում ինք, մեր երեխեքին էլ մեր հետ խնամում ինք, ոնում ինք, մեր սիրով աշխատեր ինք, որ մտնում ինք, այդ մի ասենք ես իտ մի առաջի ցեխը, մեր ցեխը, իրկուտ անգ տեղա փոխվե առաջի ցեխը, մտնում ինք դիվածախ ինք էթում, հետո փոխվալ եկավ աջ կողմի վրա, ճաշարանեն էլ էտ աջ կողմի վրա էր։ Իմ գործընկերն են եղել են տարբեր գյուղերից, տարբեր գյուղերից, ռայոնից աշխատողներ, կար տարբեր մարդկանց հետ ենք աշխատում, կար միջներ, մեզ լավ ընկերներ, գործընկերներ կար։ Հիմա կապը կա։ Իդքան չի, արդեն ծերացել ենք, որը մեռ է, որը մոծ է։ Իմ կողքին աշխատում էր Գանձակից Ստուֆիկ անունով մի հատկին էր, Հացառատից Ռուզան էր, Գավառից Արաքսյան էր, այդ էս մարդիկ էր, մեր գյուղից էլ Դուխիկն էր, ձեր Դուխիկը, հա, այդքան էր, ձեր ասենք երկար նստարաներ էր, շորքով աշխատում։ Այդ անունները, որ թվարկեցիք, ով էր ամենաշատը գլուխ պահում։ Չի, գլուխ չին պահում, եթե գլուխ պահեն, ամսվա վերջում պետք աշխատավարձ պահանջեն, գլուխ պահել չկար, աշխատում ենք, որ պլան կատարենք, չէ, դժգոհ չենք իլե, այն ժամանակ դժգոհ չենք իլե, դժգոհությունը հիմի է, դժգոհությունը հիմի է, այն ժամանակ դժգոհություն չի լերա, որ աշխատանքը կար, ով անսը նստանում ենք ամսվա միջը երկու անգամ փող ենք ստանում, ով ասն ստանում ենք, աշխատավարն ստանում ենք, այն ժամանակ երեխիքին նպասն ստանում ենք, ենք աղի դժգովություն պետի լիներ, որ լրիվ աշխատանքը դադարեմ, մի հինգը տարի էլ գնաց, հինգի կանք էր, սուր կա աշխատանքի, կուց կա, չկա, վերջապես, այդենց էլ գնաց հինգի կանք, վերջում էլ, որ լրիվ փակվավ եկանք, ոմիքս մետեղ մեզի գործ կթանք էլի, հնարավոր չէ, մեքենայով անցնենք ու չնայենք այդ զավոդին, քանդված վիճակն էլ մեր վրեն ազդում, այն ժամանակ մտնում էր սարքա, չիքա, ծոմին ինչը տեղին, բայց մա կարծեն ովերա կա։
ունի ով էր ակնա։ Ես ընդունվել եմ աշխատանքի 86 թվին։ 1986 թվին եմ ընդունվել եմ աշխատանքի դե։ Ընդունվել եմ, ասենք, տրանսպորտնի բաժնում որպես մեխանիկ։ Վացի գավառից ուներ նորադուզում մեծ ցեխիր, ուներ լանջախբյուրում, սարուխանում, ծովազարդում, Գեղարքունիքում։ Բացի այդ ուներ Մարտունիում ներքին գետաշինում մեծ էլի մեծ ցեխեր, հետո Վարդենիսում էլ ուներ։ Ումք է գալիս էր հիմնականում Ռուսաստանից, կար որ գալիս էին վագոններով, մեծ ասենք բաներով, ծավալներով, ումք է գալիս էր վագոններով Սևանից են բերում, կար որ ավտոները գնում էին ասենք առանձին Ռուսաստանից են բերում, գավառի գործարանում աշխատում էին, մարզի լրիվ գյուղերից էլ էին գալում։ Ինչ որ այդ գյուղերում կար բաները, ցեխերը աշխատում էին, ընդեղից նորից ավտոբուսները բերում էին, առավոտ շուտ, երկուս մենով էր աշխատում, նախ զավոդը, երկուս մեն։ Մարտունու գյուղերից էլ էին գալիս, Մարտունու գյուղերից ավտոբուսներն էին բերում, 8000 մարդ էր աշխատում։ Վարչական շենքը մեր տարածաշրջանի ամենաբարձր շենքն էր, նարգանի շենք էր։ Զավոդը ուներ առանձին պանսիոնատ, այրիվանքում էր։ Հիմա այդ պանսիոնատը կա, քանդած չի։ Այն ժամանակ գործարանի աշխատողներին բանին տալում, այդ պանսիոնատը գործարանի հաշվին։ Այդ իրանք հանգստանում էին։ Վերջում արդեն աշխատանք չկար, բայց մեզ չին ազատում։ Երևի հույս կա, որ կաշխատեն։ Նույնիսկ բան թվել մեզ էլի պատերազմի 90-ականներն էր։ Ես սրա այն սկզբի գործընթացն եմ կատարել։ Հավաքում էինք, հետո սենց խփում էինք հատուկ բաներ կոր։ Դրա վրա ես էլ դնում էին վառարաններ կոչում, այդ վառարանների մեջ տրիներով կային անում, տենցին ասում։ Դրանից հետո Իզմիրենի էր կոչվում, Իզմիրենի ենք անում, էլի դել մի ուրիշ փորձարկելու ձև էր։ Մի քանի պրոցեսի վրա աշխատել եմ, միշտ նույնը չեմ մնացել էլի։ Հետո տպում էին, սա վրեն կա, տպելուց հետո արդեն ուպակով կա, շատ լավ էր էլի։ Նույնիսկ ոտով էինք գնում գործի, ոտով գնում էինք, գալիս էինք, այն հույսով մեր փողերը կտան, այն հույսով, որ կաշխատա։ Thank you.